Եթե նախարար Ժաննա Անդրեասյանից անձնական նամակ եք ստացել որևէ մեսենջերով, ի նկատի ունեցեք, որ ձեզ փորձում են մոլորեցնել կիբերհանցագործները։ Ինչպես նախարարն է հայտնել, իր անունով ու իր լուսանկարով կեղծ հաշիվներ են բացվել տարբեր հարթակներում, որոնցից նամակներ են ուղարկվում մարդկանց, օրինակ իրավապահ կառույցների արտակարգ ստուգումների մասին։ Կեղծ տեղեկատվությունների տարածումը WhatsApp եւ Viber հարթակների միջոցով վերջին շրջանում բավական տարածված երևույթ է դարձել։ Իրենց անունով կեղծ էջեր բացելու մասին վերջին շրջանում ահազանգել են Մանկավարժական համալսարանի պրոռեկտոր Նաիրա Սավարյանը, Հայաստանի լրագրողների միության նախագահ Սաթիկ Սեյրանյանը, Ազգային ժողովի առողջապահության հարցերի հանձնաժողովի նախագահ Նարեկ Զեյնալյանը եւ այլոք։ Նրանց անուններից նամակներ են քաղաքացիներին ուղարկվում տարբեր բովանդակությամբ, հիմնականում այն մասին, թե ԱԱԾ-ն խնդիր է բացահայտել քաղաքացու հետ կապված։ Ասեն որ Քոաշվին Ադրբեջանից փող են ուղարկել ու շախարը բաներ են ասում որ պետք է իրական փողերը հիմա հանես շտապ որը անջատվի էլի նրանից ու ուղարկել մեր տված ԱԱԾ-ի հաշվին որ այնտեղ ապահով այդ փողերը մնան։ Հանցագործները օգտագործում են հայտնի մարդկանց անունները, որպեսզի տեղեկատվությունն ավելի արժանահավատ թվա։ Այլ դեպքերում էլ խաբեբաները մանրամասն ուսումնասիրում են քաղաքացու կապերը, գործունեությունը, նրանց կեղծ նամակներ են ուղարկվում մտերիմների կամ ծանոթների անունից։ Ես չեմ բացառում, որ հետագայում այդ մարդկանց շանտաժի ենթարկեն, ինչ որ գումարի վերադարձի դիմաց, ինչ որ բան պահանջեն։ Արդյոք Հայաստանից թե արտերկրից են գործում խաբեբաների խմբերը։ Մասնագետը ասում է, նրանք Հայաստանից չեն, հետքերը միայն հուշում են, որ ռուսալեզու են։ Հիմա ռուսներ են, թե ուկրաինացի են, թե Ղազախստանից են եւ այլն չեմ կարող ասել, այդ կարելի է հետաքննական, բայց միաժամանակ տեղից չեն ու ռուսալեզու ասել։ Հանցագործների թակարդը չընկնելու համար տեղեկատվական անվտանգության մասնագետը խորհուրդ է տալիս միշտ զգոն լինել։ Վերջին շրջանում կիբերհանցագործությունների դեպքերը նկատելիորեն շատացել են, հատկապես այնպիսիները, որոնք առնչվում են անձնական տվյալների օգտագործման հետ։ Խարդախները քաղաքացիներից տարբեր պատճառաբանություններով անձնագրային տվյալներ են ստանում, խոստանալով նվերներ, ուղևորություններ կամ այլ բոնուսներ։ Տվյալը փոխանցելուց հետո նրանք դա օգտագործում են այդ մարդկանց անունով ֆինանսական գործարքներ կնքելու համար։ Օրինակ կան վարկային կազմակերպություններ Հայաստանում, այնտեղ երկրորդ էշելոնի փոքր մանր մունուս դրանք են։ Իրենք մարդկանցից ուսանականներ են ուզում անձնագրի ու շատ հաճախ նաև սելֆի, որ մարդը անձնագիրը ձեռքում բռնած լինի, որ երևա որ նույն մարդն է։ Ու ես առնվազն երկու դեպք գիտեմ, երբ որ այդ կազմակերպությունները պատշաճ կերպով չեն պահում այդ տվյալները, ինչ որ մեկի մեյլերի վրա է այդ սախ լցրած ու տենց հարյուրներով, մեկ նույնիսկ հազարներով արտահոսքներ են լինում։ Այսինքն մարդը մեղավոր չի տվյալ դեպքում, այլ մեղավոր է անթույլ տվյալների հետ աշխատող կազմակերպությունը։ Հանցագործների թիրախում կարող է հայտնվել նույնիսկ ամենազգոն մարդը։ Մարտիրոսյանի խոսքով երբեմն քաղաքացիներն իրենց տվյալները փոխանցում են ոչ թե անհայտ մարդկանց, այլ կազմակերպությունների, որոնք աշխատում են իրավական դաշտում։ Սակայն նույնիսկ դա երաշխիք չէ, որ անձնական տվյալները պաշտպանված են։ Եթե իրավական դաշտում աշխատող կազմակերպությունների կողմից կատարված հանցանքը բացահայտելը դժվար չէ, ապա նույնը չի կարելի ասել Telegram-ով, WhatsApp-ով կամ այլ մեսենջերով խաբեության դեպքերի մասին։ Դրանց բացահայտման համար Հայաստանում ոստիկանության առանձին կիբերհանցագործությունների դեմ պայքարի ստորաբաժանումն է աշխատում։ Ոստիկանության տվյալներով նախորդ տարի Հայաստանում գրանցված կիբերհանցագործությունների թիվը մոտ 1500 է եղել, թե քանիսն են բացահայտվել հայտնի չէ։ Այս տարի վարչությունը օպերատիվ տեղեկատվությունների հիման վրա բացահայտել է հանցավոր 3 խումբ, որոնք կեղծ ներդրումային հարթակների միջոցով կատարել են համակարգչային հափշտակություններ։ Սեպտեմբերի տվյալների համաձայն բացահայտվել է նաև անձանց շրջանակ, որոնք Telegram օգտահաշիվների միջոցով իրականացրել են քաղաքացիների անձնագրային տվյալների, էլեկտրոնային հեռախոսահամարների, էլեկտրոնային դրամապանակների, խաղային հաշիվների գնման գործընթաց եւ տնօրինելով դրանք ֆիշինգային կայքերի միջոցով կատարել են համակարգչային հափշտակություններ եւ խարդախություններ։ Այսօր ներքին գործերի նախարարությունը հայտարարություն է տարածել մեկ այլ հանցագործության՝ հեռախոսահամարներով դրոպ ծառայության մասին, քաղաքացիներին հորդորելով չօժանդակել հանցավորներին։ Ցավոք մեր երկրում կան անձինք, ովքեր 5000 դրամի դիմաց պատրաստ են վաճառել իրենց բջջային հեռախոսահամարով ակտիվացրած WhatsApp կամ Viber հավելվածները, հայտնել է ոստիկանությունը նշելով, որ իրենց տեսադաշտում հայտնված այդպիսի հարթակների արգելափակման եւ դրանց հետևում գտնվող անձանց հայտնաբերման աշխատանքները կրում են շարունակական բնույթ։